Բարձր սիրելի բարեկամներ, ձեզ հետ է Սմբատը, այսօր մենք կխաղանք Լիվերպուլի թիմով, կշարունակենք ուժեղացնել խաղացողներին, նախորդ մասում ես ուժեղացրել եմ Կեյտային ու Ալեքսանդեր Արնոլդին, Ջեյմս Միլլերին տեսա, իրան առել եմ, այսի կլնի մեր ժամանակ, այս այդ կու խաղացողը, նինչ եկեք սկսենք խաղալ, տեսենք ինչ կլինի, պիսպլատն է ակեն, պիսպլատն է, չէ չողավ լավ, նշանը, եկեք խաղանք Արսենալի դեմ, որիս աստավոր շատ լավն է, 85 ռոգին պերամերիկով ամայանք, սկսեցինք, Ֆիրմինո ու Վինալդում է, սխալվում է Վինալդումը, բայց Ֆաբինյոն ուղում է Վինալդումը սխալը, սատված փոխանցում էր, Մխիթարյանից են խլում գնդակը, Ֆիրմինո, իրադար պասապահը Բերկլենանա, կտա ատվես լորան կոզելին, երևի, որ Սկոդրոն Մուստավին էինք ատվե, հիմա բանի յարակությունը ու դրիբլինգը փորձենք, ահ, չակա, ահ, իրանք հիմա կգծեն գնդակը, ես պրոյսինգի շատ լավ եմ, գիտեմ ինչու Ֆիրմինյոն չի կան գնդակը ընդունել, ահան, պասվել է Սալա, մանը, լավ փոխանցում, Ֆիրմինյոն հիմա պետք է ուզես Սկորպիոնով հարված էլ, ուվ, Ֆիրմինյոն արագություն չի հերիքում, ու գնդակը ընդունելը չի հերիքում, թե չենքը շատ լավ ախաղում, Սալա, դեպի Ալեքսանդեր Արնոլդ, Ֆաբինյոն սխալվում է, պերանայի կոմբամ ենք, Ֆաբինյոն ուղում է սխալը, Սալա, ինչպիսի փոխանցում է հասում դեպի Սալա հետ, մենք կգցենք գնդակը, Անդրու Ռոբերտսոն, Վիրջիլ վան դեյք, ինչ կփենք, գոլային հարված էր Վիրջիլ վան դեյքի կողմից, փոխանցում դեպի Սադիո Մանեն, քիչ էր մնում անցներ Սադիո Մանեն, Լորան Կոսելին, բարձրից է փորձում փոխանցում կատարել Սալահը, լավ փոխանցում է, Ռոդրիգոյով շատ լավ փոխանցում է, Ջորգինյո Վինալդումն է խփում գնդակը, շատ գեղեցիկ գոլ էր, այսօր ես ուժեղացնեմ Վիրջիլ վան դեյքին, Եվ կդարձրեմ արդեն 100 ռեյտինգ, ու շատ երկար է փոխանցում է, դրա համար էլ չեմ կարող ես անեմ, իրադար պասապահը հարվածեց, եկեք փորձենք գնդակը խլել իրենից, սովա, Անդրու Ռոբերտսոն շատ լավ խլում էր, դեպի Սալահը, Սալա, Մոնե, գեղեցիկ հարված էր, բայց գոլ չմտավ, ով էր պայքարում են դեպ, Վիրջիլ վան դեյքին հաղթեցին, որտեղ Վիրջիլ վան դեյքն ամենակին թիմում կասադնում ու
Խաղթ մեկատա ու տրենդ Ալեքսանդր Արնոլդը։ Լավ հարված, բայց մեզ ու տոզիլը շեղ է հարվածում։ Արիսոն բեկեր այս սեզոնի ամենալավ դարպասապահը։ Լավ փոխանցում դեպի Մանեն, հետը վերադարձում։ Գեյտան է կորցնում գնդակը, բայց Գեյտան վերցրեց գնդակը և ցեց պտտեցնող հարվածով գոլ խփել։ Մուստաֆի, Չակա, Վինալդուն, Մանե, բերդ լենոն է հանում գնդակը։ Նաբի Կեյտա, լավ հարված Վիրջիլ վան Դեյքն է խփում գնդակ, անկյունային հարվածից, Յանալի գնդակ։ Բոլորին խորհուրդ են տալիս Վիրմինյոյին այդ փորձում կտրիչ փոխանցում տալ։ Տիմ Հովարդ, Ռոբերտսոն, Վիրմինյոս շեղարված էց 86-րդ րոպե, Սադյոման է, հասավ գնդակին, բայց չհասցրեց փոխանցում տալ։ 90 րոպե անցավ, բայց մնացել է 2 րոպե ավելացրած ժամանակը, ու Սալահը օֆսայդի մեջ է հայտնվում։ Սադիո Մանեն լավագույն խաղացողը։ Այսօր ես ինչպես խոստացել էի, ուզեցնեմ ամենալավ խաղացողին։ Տեխնիկա, ապեր տեխնիկա, ապեր տեխնիկա։ Դենչ եկեք մի մաչ էլ խաղամ Ռեալ Սոսիեդադի հետ, ստոպի տակ ու վերադառնամ ձեզ։ Մանը մի շատ գեղեցիկ գոլ է խփում, եկեք ես արագ ցույց տամ այդ գոլը։ Նայեք, պատ բրոս արեց ու շտրանգայից։ Լավ, եկեք ես ստոպի տակ վերջացնեմ ես մաչը ու շարունակեք։ Մոհամեդ Սալահը խփում է երկրորդ գոլը, Սալահը խփում է երրորդ գոլը, Մանեն վազում էր գոլ խփելու, բայց իր պաշտպանը հանում է գնդակը, առաջ խաղակեսը վերջացավ, եկեք շարունակենք երկրորդ խաղակեսում։ Սալահը խփում է երրորդ գոլը, ու սա արդեն մեր թիմի 4-րդ գոլն է։ Անկյունային հարված, տեսնենք ինչ կանի Ալեքսանդր Արնոլդը, ու այստեղ են հարված, Մանեն դառնում է երկրորդ գոլի հեղինակ, ու հեսա ցույց կտամ, թե ինչպիսի կարծիք ունեմ Լիվերպուլի թիմի մասին։ Եվս մեկ անկյունային, եկեք եվս մեկ անգամ Վիրջիլ վան Դեյքով խփենք, չի ստացվում։ Մոհամեդ Սալահը դարձավ մաչի լավագույն խաղացող, եկեք իրան ուժեղացնենք ու Վիրջիլ վան Դեյքին։ Ուժեղացնում ենք Մոհամեդ Սալահին, ատակոյի 65 ու միատելայեցի։ Մեր Սալահը արդեն 90 ռեյտինգ դարձավ, հիմա արագ խաղանք մի մաչել ու վերադառնամ ձեզ։ Հիմա ուժեղացնենք մեր Վիրջիլ վան Դայքին, Սենց ու Այսենց, ու չապավ, ու Այսենց, ահը,
99 rating դարձավ հաջորդ վիդեոին, ես կդարձնեմ Վանդեկին 100 ու կդառնաս եւ խաղացող։ Դե ինչ, այսօրվա համար այսքանը, դրեք լայքեր, եղեք պատիսկա, պակա-պակա։